Ardelie, Martina Petrosian, Banco Charian, Zerhas, Tim, Bazmit, Sanchel, Canada, Tuner, Hortana, Cantru, Tuner, In Masnac, Celu, Ev Nicol Pașinian, Ișhan, Tuner, Legitimas, Nelu Masov, Carte Sachet, vor într-o Tuner, Arțunc, Nerian, Popumice, Toca, Capes, Graghet, Galiner, Mandat, Neitra, Jaruma, Evais, Ișhan, Tuner, Hamarce, Knajam, Stechzele. Ներկայում ստեղծված իրավիճակում կրկին անհրաժեշտություն չեք տեսնում մանդատները վայր դնելու, եւ եթե այնուամենայնիվ գնաք այդ քայլին, որ պարագայում կգնաք, եւ եթե գնաք այդ քայլին, արդյոք ձեր թիմի բոլոր անդամները միաձայն ձեզ հետ կգնան այդ քայլին? Երկը լսել եմ այդ մեղադրանքի մասին, դուք հիշեցրեք, քանի միավոր է մասնակցել այս ընտրությունների. Քանի քաղաքական ուժ կամ դա շինք է մասնակցել այս ընտրությունների, խորհրդարանական ընտրությունների. 25, չէ՞, 25, եթե մասնակցեին 24-ը, այս ընտրությունները մինուս օրինակ Հայաստան դա շինք, այս ընտրությունները ոչ լեգիտիմ կան ճանաչվեին, իհարկե ոչ, ասում եք 5-ը չի մասնակցել, 24-ը կմասնակցել։ Եվ խորհրդարանում շատ մեծ հավանականությամբ կհայտնվեին ուժեր, որոնք ոչ թե կլինեին ընդդիմադիր այս իշխանության, այլ կլինեին այս իշխանության սատելիտներ։ Հիմա այս մեղադրանքը ուղղակի ողջամիտ նաև 5 չունի։ Ես այս մեղադրանք չեմ համարում, սա ուղղակի համարում եմ փորձ, այսպես ասենք, Հայաստան դաշինքին ինչ-որ տեղ կամ ինձ ինչ-որ տեղ արկաբեկելու, բայց գիտակցում եմ, որ եթե դու ընդդիմադիր ամենից մեծ ուժն ես, դու թիրախավորվելու ես և իշխանության կողմից, և ընդդիմության մի մասի կողմից, և մենք պետք է դրան հանգիստ նայենք, ես հանգիստ եմ դրան նայում, անխուսափելի եմ նայում նման կարգի մեղադրանքներ. Հիմա ինչ վերաբերում է մանդատներ, հանձնելու, չհանձնելու մասին. Մանդատներից հրաժարվելը մեր այս օրենսդրությամբ չի բերում չկնաժամի, որը անպայման կբերի նոր ընտրությունների, չի բերում այդ։ Խորհրդարանը շարունակելու է աշխատել երևի ավելի փոքր կազմում, չի բերում, ես քննարկել եմ դա իրավաբանների հետ, և այստեղ կառանձնացնեմ երկու տարբերակ, մեկը, օրինակ մենք մանդատները չենք վերցնում, չկնաժամ է ձևավորվում այդ տեսությամբ, այդ մոտեցումով, և գնում ենք նոր ընտրությունների, և նոր ընտրություններում այս իշխանությունը նույն ձայներն է հավաքում, հետո ինչ փոխվեց, բան է փոխվում դրանից, բան չի փոխվում, ուրեմն պետք է այդպիսի չկնաժամ, եթե հնարավոր է, պետք է ստեղծել այն ժամանակ, երբ մենք վստահ կլինենք, որ ընտրությունների արդյունքները կլինեն այլ։ Տրամբանակն ես, ենթադրենք, սեպտեմբերին մենք հանձնեցինք մանդատները, բոլորը հանձնեցին, չկնաժամ եղավ նոր ընտրություններ, և սեպտեմբերի վերջին կամ հոկտեմբերին մոտարապես նույն տոկոսային հարաբերակցությամբ ձևավորվում է նույն խորհրդարանը, հետո ինչ ստացանք, ոչինչ։ Ուրեմն այդ գործիքակազմը եթե աշխատվել է, պետք է աշխատացնենք այն պահին, այն ժամանակ, երբ ինքը նաև արդյունավետության տեսանկյունից ինչ-որ բանի կօգնի մեզ հասնել։ Ես չեմ բացառում, որ օրինակ ակտիվ զանգվածային բողոքների ժամանակ այդպիսի հարց առաջանա։ Չեմ բացառում, չեմ բացառում, որ մենք նաև այդպիսի քայլին գնանք, բայց կրկնում եմ, սա չի բերելու ավտոմատ ընտրությունների, ըստ էության սա կարող է ընդհանուր այդ պրոցեսին ինչ-որ բան հաղորդի, նոր էներգետիկա հաղորդի, նոր ինչ-որ լիցք հաղորդի, բայց ինքը ավտոմատ չի բերելու դրան, ինքը կարող է լրացնել, ինքը կարող է խթանել, և մեր այսպես մտադրություններից դա հանված չէ։ Վերջին հարցը եւ ավարտը, հիմա թիմում բոլորը կդնեն թե ոչ, իմ պատկերացմամբ այո կդնեն, և հարցը դա չի, որ այս թիմը, հարցը նաև, որ ամբողջ ցուցակը պետք է,
Հարցը ավելի բարդ է։ Ես կարծում եմ դա կախված է իմ տպավորությամբ, որ այո, բոլորը այդ քայլին կգնան։ Հատկապես եթե իրավիճակը այնպիսին է լինի, որ այսպես դրանից հետո նաև հեռանկար տեսնեն։ Վեր։ Մեկ հարց եւ ավարտ։